Umanitar kentronը շարունակում էր աշխատանքները ուղիղ եթերում եւ սիրելի հայրենակիցներ ներկայացնեմ այս ժամին նոր տվյալները եւ այն գործընթացները, որոնք կարվում են զուգահեռաբար Հայաստանի բոլոր մարզերում։ Եվ այսպես ժամը 14-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100437 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետություն։ Հակարի կամուրջը այս պայդրությամբ հատել է 21062 մեքենա եւ տրանսպորտային միջոցներ։ Նկատենք, որ հաշվառված քաղաքացիների թվի աճ ունենք, այս պայդրությամբ այն կազմում է 82827։ Նաև ներկայացնեմ բաշխվածությունը ըստ մարզերի։ Հիշեցնեմ, որ ներկայացնում եմ այն անձանց թիվը, որոնք համաձայնել են օգտվել պետության կողմից առաջարկվող կեցավայրերից, եւ այս պահին տեղաբաշխում է տեղի ունենում Հայաստանի տարբեր մարզերում։ Ցանկանում եմ հիշեցնել, որ բոլոր մարզերում եւ խոշոր համայնքային կենտրոններում գործում են նաեւ հաշվառման կենտրոններ, եւ այդ տվյալները դուք կարող եք գտնել irazekum.am կայքում, որտեղ նշված են պատասխանատու անձանց կոնտակտները, ինչպես նաեւ հաշվառման հասցեները։ Եվ այսպես, ընդհանուր թվով պետության կողմից տրամադրված կեցավայրերից այս պահին օգտվել է 34607 անձ։ Բաշխում ըստ մարզերի հետևյալն է. Արագածոտն 1878, Արարատ 8194, Արմավիր 3104, Գեղարքունիք 3009, Լոռի 1626, Կոտայք 9490, Շիրակ 1391, Սյունիք 2273, Վայոցձոր 1740, Տավուշ 1902։ Նշեմ, որ սա ժամը 14:00-ի դրությամբ։ Այսպիսի տվյալներ ունենք եւ գործողությունները դեռ շարունակում են։ Նկատենք, որ կեսգիշերից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների մուտքի ինտենսիվությունը զգալիորեն նվազել է, եթե նկատել եք մեր նախորդ միացումից գրեթե 20 անձով է ավելացել այս թիվը, բայց այժմ բուն գործընթաց ունենք, որ այն մարդիկ, ովքեր դեռ չեն տեղաբաշխվել, գտնվում են Գորիսի կամ Վայքի հիմնական կենտրոններում, ուղղորդվում են այստեղից մարզեր եւ արդեն մարզերում մարզկենտրոններից այն կեցավայրեր, որտեղ այս պահին կարճաժամկետ ընթացքով առաջարկում է պետությունը։ Եվս մեկ կարևոր տեղեկատվություն, 13 շտապօգնության մեքենաները, որոնք մեկնել էին Ստեփանակերտ բերելու այն անձանց, որոնք ունեն հնաշրաժողական խնդիրներ, անկողնային հիվանդներ են եւ իրենց տեղափոխում այլ միջոցով հնարավոր չէր, արդեն իսկ դուրս են եկել Ստեփանակերտից եւ ուղևորվում են Գորիս։ Մենք այս ժամի մեր զրույցը կշարունակենք երկու մարզպետների հետ, նրանք համակարգում են աշխատանքը և առավել հանրամատչելի ձևով կներկայացնեն, թե ինչպես է կազմակերպվում գործընթացը մարզերում։ Ես հիշեցնեմ, որ յուրաքանչյուր մարզում և առավելապես խոշորացված համայնքային կենտրոններում մենք ունենք ներկայացուցիչներ և այստեղ տեղաբաշխումը կատարվում է, դա ենթադրում է հաշվառում և հետագա գործընթացները։ Ես ներկայացնեմ, որ տաղավարում մենք այսօր այս ժամին կքննարկենք կարևոր այս հարցերը երկու մարզպետների հետ՝ Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյան և Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյան։ Պարոն Հովանիսյան, թերևս սկսենք ձեզանից, ձեր մարզում ինչպիսին է ցուցանիշը։ Ես ժամը 14-ի դրությամբ ներկայացրել եմ, որ 3104 անձ է ձեր մարզում տեղաբաշխվել, արդյոք թվի անձ ունենք և ինչպես է կազմակերպել գործողությունները այս օրերի ընթացքում։ Շատ լավ, շնորհակալություն։ Այո, այս պահի դրությամբ թիվը մի փոքր արդեն փոխվել է։ Ժամը 15:00-ի դրությամբ մարզում հաշվառված և կեցավայրերով ապահոված են 863 ընտանիք, 3549 անձ։ Նախ, ի սկզբանե, հենց առաջի օրվանից ստեղծվել է մարզային հանձնաժողով, որում ընդգրկվել են մարզպետարանի համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները, համայնքային ծառայողները և տարածքային միասնական սոցիալական ծառայության աշխատակիցները, ովքեր հենց կազմակերպել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների ընդունումը, նրանց կարիքների գնահատումը, տեղաբաշխումը և կեցավայրով ապահովումը։ Հիմնականում Գորնիձորից և Վայքից կապնվելով պատասխանատու անձանց հետ քաղաքացիները ժամանում են հենց մարզպետարան կամ համայնքներ, ներկայանում, կատարվում է առաջերթին հաշվառում, այնուհետև առաջնային կարիքների գնահատում և միջոցներ են ձեռնարկվում նրանց կեցավայրով ապահովելու ուղղությամբ։ Այս պահին էլ աշխատանքները շարունակվում են, նշեմ, որ և մարզպետարանում, և համայնքային բոլոր կենտրոններում իրականացվում է շուրջօրյա հերթապահություն և աշխատանքները շարունակաբար ընթանում են։ Պարոն Հովանիսյան, իսկ բաշխվածությունը ինչպիսին է ըստ համայնքների, թվային տվյալները արդյոք կան, արդյոք կենտրոնացում եք մեկ համայնքում, թե ընդհանուր բաշխվածությունը լինում ամբողջ մարզում։
Ոչ, ընդհանուր բաշխվածություն է լինում ամբողջ մարզում, ես հիմա կներկայացնեմ ըստ համայնքների բաշխվածության ցուցանիշները, Վաղաշապատ 276 ընտանիք 1167 անձ, Մեծամոր 174 ընտանիք 680 անձ, Արմավիր 117 ընտանիք 492 անձ, Արաքս համայնք 96 ընտանիք 366 անձ, Խոյ համայնք 113 ընտանիք 483 անձ, Փարակար համայնք 59 ընտանիք 233 անձ եւ Բաղրամյան համայնք 28 ընտանիք 128 անձ։ Պարոն Հովանեսյան, եւս մեկ հարց, Արմավիրի մարզում գրեթե չկան հյուրանոցներ, հյուրատներ, այսինքն կարելի է ենթադրել, որ հիմնականում ընտանիքներում եք ավելի եւ բնակավայրերում, բնակարաններում կամ հյուրընկալող ընտանիքներում են բաշխվել այս անձինք, ինչպես է գործընթացը։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք։ Իրականում Արմավիրի մարզում չկան գրեթե հյուրանոցներ, հյուրատներ եւ այնպիսի վայրեր, որտեղ հնարավոր է միանգամից մեծ թվով քաղաքացիների գեցավայրն ապահովել, այո, հիմնականում սեփական տներում, գյուղերում, ազատ տներում, քաղաքում բնակարաններում օգնում ենք նաեւ քաղաքացիներին, ովքեր ցանկանում են գտնել վարձով բնակարաններ, քանի որ ընտանիքներ կան, ովքեր վարձով բնակարաններ են փնտրում եւ հնարավոր բոլոր այլ վայրերում։ Ինչպես նաև բավականին շատ են հյուրընկալ ընտանիքները։ Շնորհակալություն, այժմ փորձենք հասկանալ, թե ինչպիսին է իրավիճակը Գեղարքունիքի մարզում։ Պարոն Սարգսյան, ի մոտ առկա տվյալներով ժամը 14-ի դրությամբ Գեղարքունիքում տեղակայված է եղել 3009 անձ, արդյոք փոփոխված տվյալներ կան, ինչպիսին է դինամիկան ու հատկապես վերջին օրերին ինտենսիվությունը արդյոք շատացել այն մարդկանց, որոնք ցանկանում են օգտվել պետության կողմից տրամադրված կեցավայրերից։ Շնորհակալություն, ժամը 3-ի դրությամբ այո տվյալները փոփոխվել են, 3276 անձ արդեն կեցությամբ ապահովվել է Գեղարքունիքի մարզում, ասեմ, որ Գեղարքունիքի մարզում 7 աշխատանքային խումբ է ձևավորվել, մեկը մարզպետարանում, 5-ը խոշորացված համայնքներում և ևս մեկը շարժական աշխատանքային խումբ, ինչի համար ենք ստեղծել շարժական աշխատանքային խումբը, որովհետև ունենք հյուրանոցային համալիրներ, որտեղ բավականին մեծ քանակությամբ մարդկանց ենք տեղավորում, որպեսզի ևս մեկ անգամ չչարչարենք բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, աշխատանքային խումբը մեկնում է տվյալ հյուրանոց և տեղում իրենց հաշվառումը իրականացնում և կարիքների գնահատում իրականացնում, և դրանով փորձում ենք տեղում կազմակերպել աշխատանքները։ Ասեմ, որ մարզի բոլոր համայնքներում ունենք բռնի տեղահանված անձանց կեցավայրով ապահովված, կարող եմ նաև բաշխվածությունը այս պահի դրությամբ, ժամը 3-ի դրությամբ ներկայացնել, եթե կարիք։ Ինչպիսին է բաշխվածությունը ըստ բնակավայրերի։ Ուրեմն Սևան խոշորացված համայնքում ունենք 1167 անձ, 242 ընտանիք, Գավառ խոշորացված համայնքում 322 անձ, 72 ընտանիք, Մարտունի խոշորացված համայնքում 746 անձ, 220 ընտանիք, Վարդենիս խոշորացված համայնքում 565 անձ, 165 ընտանիք, Ճամբարակ խոշորացված համայնքում 374 անձ, 103 ընտանիք։ Ներկայացնեմ նաև, որ մենք հենց առաջին իսկ օրից սկսել ենք նաև վերհանել մարզպետարանի ենթակայության հիմնարկներում թափուր հաստիկները և մեր աշխատանքային խմբերը, որոնք որ հաշվառման աշխատանքներ են իրականացնում, տեղում նաև հաշվառում են արդյոք կան տվյալ մասնագիտության անձինք, որոնց որ մենք կարողանանք ներգրավել մեր ենթակայության հիմնարկներում, ասեմ, որ բավականին արդեն կարողացել ենք հաշվառել և առաջիկայում իրենց հետ կփորձենք այդ հարցերը կարգավորել, իրենց նաև աշխատանքով ապահովել։ Ներկայացնեմ նաև, որ մատակարար կազմակերպության հետ ենք հիմա աշխատանք տանում, որ հոկտեմբերի 1-ից տաքսնունդ կարողանանք մատակարարենք բռնի տեղահանված անձանց, մեր հայրենակիցներին, և այդ աշխատանքները այս պահին քննարկվում են, երևի թե մեզ մոտ կստացվի, և մատակարար կազմակերպությունը կկարողանա մոտ 1000 անձի տաքսնունդով, 3-ամյա տաքսնունդով ապահովել։ Ուզում եմ նաև մեկ բան ևս ներկայացնել, որ հյուրանոցային համալիրներում տեղակայված և դպրոցական տարիքի կամ նախադպրոցական տարիքի երեխաներին տրանսպորտով կփորձենք
լուծել իրենց հարցը, հասանելի դարձնել դպրոցները եւ նախադպրոցական հաստատությունները։ Շնորհակալություն, ես ուզում եմ ընդգծել, որ այս պայդրության պետական քաղաքականությամբ սահմանված նախ եւ առաջ լուծվում է բռնի տեղահանված անձանց կեցավայրերի հարցը, այնուհետև արդեն միջնաժամկետ կամ ավելի երկարաժամկետ ծրագրերում քննարկվելու են բոլոր դետալները, որպեսզի բռնի տեղահանվածների բոլոր այն կարիքները, որոնք հաշվառված են ըստ նպատակին եւ ըստ թիրախավորված լուծումների, կարողանանք մենք հրատապ կերպով իրականացնել եւ որպեսզի դժգոհություններ չունենանք։ Ես իհարկե չեմ բացառում, որ կլինեն մասնավոր դժգոհություններ, բայց ելի հայրենակիցներ ուզում եմ հիշեցնել, որ 100,000 Հազարից ավել մարդ է մուտք գործել և բնականաբար պետության բոլոր օղակները, անխտիր բոլոր գերատեսչությունները մաքսիմալ կերպով աշխատում են, որպեսզի օր առաջ, ժամ առաջ լուծում տան այս խնդիրներին։ Պարոն Հովանեսյան, եւս մեկ հարց ձեզ ուղեմ. Արդյոք շատ են այն մարդիկ, որոնք ունեն փաստաթղթերի հետ կապված խնդիրներ և առհասարակիչ խնդիրների հետ բախվել այս օրվերի ընթացքում, որոնց կամ լուծում է տրվել, կամ ընթացքի մեջ են լուծումները։ Չէի ասի, թե շատ են այդպիսի մարդիկ, հանդիպել է որոշակի դեպքեր և փաստաթղթերը ուղղակի չեն վերցել իրենց հետ կամ ամենայն դեպս իրենք այդպես են հաղորդել և լուծումների անհրաժեշտություն առայժմ չի եղել, քանի որ ընտանիքի անդամներից որևէ մեկը ունեցել է անձնագիր և նրա անվամբ հաշվառումն իրականացրել ենք։ Ուզեմ կարևորել, որ այստեղ մենք պետք է ընդգծենք մեր առաջնային կարճաժամկետ խնդիրների լուծման ուղղված աշխատանքները, տարանջատենք միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրերից։ Այսօր խնդիրը դրված ապահովել կեցարաններով, առաջնային անհրաժեշտ պարագաներով, հիգենիկ միջոցներով և սնունդով, ինչը մեր կողմից կազմակերպվում է։ Մարզպետանի և համայնքային ծառայողների կողմից ստեղծված աշխատանքային խմբերը իրականացնում են կարիքի գնահատում, նշված տվյալների ներբեռնում միգրացիոն ծառայության տեղեկատվական բազա և կարիքների ապահովում։ Արդեն հիմնականում բաշխվել են երկշաբաթյա չափականակներով սնունդ այն քաղաքացիներին, ովքեր գտել են կեցավայր և աշխատանքները շարունակվում են։ Եվս մեկ հարց ուզում եմ ճշտել, արդյոք մարզերում ունենք դեպքեր, երբ հայտ են գալիս ինչ-ինչ հիվանդություններ, որոնք բնականաբար 10 ամիս տևած շրջափակման արդյունք են, արդյոք առողջական գանգատներով շատ մարդիկ կան, որոնք դիմում են բուժհաստատություններ։ Չէ ասի, թե մտահոգիչ ծավալների է հասնում, բայց եղել են դեպքեր, ովքեր ունեցել են բժշկական ծառայության կարիք, մենք նրանց տեղափոխել ենք Արմավիրի բժշկական կենտրոն, Հաշմյանցի, Վաղաշապատի հիվանդանոց և կազմակերպել ենք նրանց բժշկական ծառայությունների մատուցումը։ Ամեն դեպքում խնդիրը դրված կարիքների գնահատման ընթացքում բոլոր հարցերը հասկանալ, այդ թվում դպրոցներին է հանձնարարվել աշխատանքներ տանել բնակավայրերում երեխաների դպրոց հաճախելու ուղղությամբ, աշխատանքների կազմակերպման ուղղությամբ, այս պայդրությամբ արդեն Արմավիրի մարզում 33 տեղահանված ընտանիքի երեխա հաճախում է դպրոց։ Շնորհակալություն, եւս մեկ հարց, պարոն Սարգսյան, վերջին կառավարության նիստում կառավարության որոշմամբ շուրջ 360 միլիոն դրամ հատկացվեց մարզերին, այդ թվում Գեղարքունիքի մարզին, եթե չեմ սխալվում, 50 միլիոն դրամ է հատկացվել, ինչ նպատակով է այդ գումարը հատկացվում, որ դեպքերում ու արդյոք արդեն դիմողներ եղել են, ինչ ուղղությամբ է ծախսվել այդ գումարները։ Շնորհակալություն, ասեմ, որ գումարները դեռ չենք հասցրել ծախսել, համայնքները պայմանագրեր ունեն կապած խոշոր, այսինքն խանութների հետ և այդ խանութներից վերցում են ապրանքներ, որոնք առաջին անհրաժեշտության են և փորձում են հասցնել բոլոր մեր մարզում գտնվող տեղահանված անձանց, հայդակայում իրենք մեզ կներկայացնեն, թե ինչպիսի հաշվետվություն կներկայացնեն, թե որտեղից և ինչպիսի ապրանքներ են ձեռք բերել, և մարզպետարանը այդ գումարներով փորձի այդ ծախսերը իրականացնել, այսինքն գումարները կատկացվեն համայնքներին, համայնքները մինչև այս իրականացրած իրենց ծախսերի համար։ Եվ պարոն Նակ, եւս մեկ հարց, վերջին հարցը այս դեպքում, արդյոք դեռ կան ձեր մարզերում կոնկրետ շատ բռնի տեղահանված անձիկ, որոնց դեռ չեք տեղաբաշխել կեցավայրերով, արդյոք այդ թիվը շատ է, հոսքը շատ է Գորիսից և Վայակից, և ինչպիսին են այս պայդրությամբ այս երկու մարզերի կոնկրետ կարողությունները։ Ներկայացնեմ, որ Գեղարքունիքի մարզում որպես այդպիսին չկան, մեզ մոտ լինում են խնդիրներ, որ չեն ցանկանում մեր մարզում մնալ։ Հաճախ ենք լսում իդեպ այդ խնդիրը։ Դա է ընդհանրապես խնդիրը, մենք ունենք բավականին հենա հնարավորություն ունենք բռնի տեղահանված անձանց տեղավորելու, և հիմա ընդհանրապես ռոպեներ առաջ ես տարածքային կառավարման նախարարին ներկայացրեցի, որ ևս 100 տեղ արդեն ազատել ենք և կարող ենք
տեղահանված անձանց ընդունել։ Ինչպիսին է իրավիճակը Արմավիրի մարզում։ Այդ գործընթացը շարունակական է, կոնկրետ պահի գնահատել, որ կան անձինք, ովքեր չունեն կեցավայր, հարաբերական է, քանի որ անընդհատ գալիս են, հոսքը կա և անընդհատ լուծվում են այդ խնդիրները։ Այս պահի դրությամբ այսօր արդեն մոտ 500 և ավելի անձ է մոտ գործել Արմավիրի մարզ, դրանց մեծ մասը կեցավայրի ապահովման խնդիրները ապահովել են և այս պահին էլ շարունակվում են, վերջի տվյալներով մոտ 40 անձ գտնվում էին մարզպետարանում ու աշխատանքներ ընթանում էր նրանց համապատասխան կեցավայրով ապահովման ուղղությամբ։ Շատ են ընտանիքները, ովքեր ժամանակավոր բնակվում են իրենց բարեկամների, հարազատների բնակարաններում և փորձում են վարձով բնակարաններ գտնել։ Մենք աշխատում ենք նաև հաշարգույքի գործակալների հետ, լսելով նրանց առաջարկները և ընդհանրապես բոլոր հնարավոր միջոցներով հետաքրքրվելով, թե որտեղ կան վարձով բնակարաններ և ուղղորդում են քաղաքացիներին նշված բնակարանները տեսնելու, բանակցելու և այլ։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, ես հիշեցնեմ, որ կառավարության բոլոր այն գործողությունները, որոնք այս պահին նպատակահողված են, որպեսի բռնի տեղահանված հայերը օր առաջ ավելի ապահով և բարեկեցիկ պայմաններում տեղավորվեն և շարունակեն իրենց կյանքը Հայաստանում, արվում է 24 ժամ շուրջօրյա աշխատանք է տարվում և լիահույս են, որ պարբերաբար ներկայացվող տվյալները խոսում են այդ մասին։ Քանի որ մենք բազմաթիվ հարցեր ենք ստացել հատկացվելիք 100,000 դրամների մասով, ցանկանում եմ այստեղ մեկ պարզաբանում իրականացնել։ Ինչպես և հայտարարվել էր, բռնի տեղահանված յուրաքանչյուր անձի հատկացվելու է 100,000-ական դրամ։ Գործընթացը այժմ ընթացքում է, փուլում է, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը պատրաստում է բոլոր մեխանիզմները, որոնք հնարավոր կլինեն արդեն հաջորդող շաբաթվա ընթացքում այդ գործընթացի մեկնարկը տալ և գումարները եղանակով, որոշակի եղանակով փոխանցվեն Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված անձանց։ Ես ցանկանում եմ հիշեցնել, որ գործընթացն ավելի արագացնելու համար կարևոր է, որ միասնական սոցիալական ծառայություններում նախ և առաջ ֆիքսվի, թե դուք արդյոք ունեք բանկային քարտ, թե ոչ։ Հաշվառման գործընթացը նույնպես շատ կարևոր է և միասնական սոցիալական ծառայությունների գրասենյակում նույնականացումը, սա այն մարդկանց համար, ովքեր չունեն բանկային քարտեր։ Այս բոլոր գործընթացներից է կախված, թե գումարները երբ կտրամադրվեն։ Հավելյալ տեղեկություն արդեն իսկ հաջորդ շաբաթվա ընթացքում ձեզ կներկայացնենք։ Եվ ամփոփելով այս ժամի տվյալները, ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ 100,437 անձը ժամը 14:00-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել Հայաստան։ Հակառակ ամուրջի հատել է 21,062 տրանսպորտային միջոց, 82,827 անձ արդեն իսկ հաշվառվել է մարզերի բաշխումով, կարող եմ նշել, որ ժամը 14-ի դրությամբ այդ թիվը կազմում է 34,607։ Մեր հաջորդ միացումը ժամը 20-ին, մինչ այդ ժամը։